երկու օրից կմեկնարկի մանկական Եվրատեսիլը։ Ըստ կազմակերպիչների ու մասնագետների սպասվում է գեղեցիկ ու շքեղ շոու։ Ինձ շատ դուր եկավ այս տարվա բեմը եւ համեմատած նախորդ տարիների բեմերի հետ մերը ավելի լավն է ինձ թվում, ոչ միայն որ մերն է։ Մանկական Եվրատեսիլի մամլո կենտրոնից առաջին ռեպորտաժներն են ուղարկում իրենց հեռուստաալիքներին ու բարբերականներին արտասահմանցի լրագրողները։ Ուկրաինայի առաջին ազգային ալիքի լրագրող Լիզա Արֆուշն ամեն ինչ շատ հավանել է։ Շատ լուրջ է կազմակերպված, ասաց նա, Դալիթայի երգն էլ համապատասխանում է հայկական հյուրընկալությանը։ Все страны хороши собой. И все молодцы, все достойны победы, но они и так выиграли. Ադրբեջանական լրատվական հերյուրանքներին մեր կազմակերպիչները հանգիստ են վերաբերվում։ Նրանք փորձում են այն լավ բանը, որը կատարվում է Հայաստանում, ամեն կերպ խոչընդոտեն, ամեն կերպ ինչ-որ գիծ քաշեն, բայց դա բնականաբար չի հաջողվում նրանց, որովհետև այստեղ բացի Ադրբեջանից եւ նրանց ներկայացուցիչից, որը կա եւ մենք գուցե եւ չգիտեմ, որը այնտեղ ինֆորմացիա է հասնում։ Դրսից շատ լրագրողներ կան եւ շատ հայտնի պարբերականներ կան, ովքեր շատ դրական գրում են, մեկնաբանում են, այսինքն այն ամենը ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում։ Կազմակերպիչներից, լրագրողներից ու մասնակիցներից շատերն արդեն ընտրել են իրենց ֆավորիտներին։ Ես իմ ձայնը, որ անկեղծ ասեմ, տվել եմ Շվեդիային։ Իմ նախընտրած երգը Շվեդիայինն է։ Հիմա Ռուսաստանի եւ Հայաստանի երգերն են։ Ես նախընտրում եմ Բուլղարիայի, Շվեդիայի եւ Նիդերլանդների երգերը։ Հայաստանին ենք աջակցում նրան ոգևորում, որպեսզի լավ ներկայացնի։ Միգուցե եւ համոզված ենք անգամ, որ ելի կհաղթենք։ Հայաստանին եմ աջակցում եւ Նիդերլանդերին։ Ռուսան Մկրչյան, Հովսեփ Հովսեփյան, IP.